Առաջին հայացքից համեստ, պարզ ու անկեղծ այս երիտասարդը սրտացավ բարեկամի անմիջականությամբ, հիմնավորված փաստերով ու վերլուծաբար ներկայացնում է Հայաստանի պատմության անցյալն ու այսօրը, արտահայտում իր մտահոգությունները Կովկասում տիրող իրավիճակի և դրա անդրադարձը Հայաստանի ճակատագրի վրա։ Այս մարդուն միանգամից բնորոշելը թերևս հեշտ չէ, շփման ընթացքում համեստորեն ասում է, որ Հայաստանը նաև իր ճակատագրի երկիրն է, այստեղ հանդիպել է իր սիրուն և ունի մի երազ սովորել հայերեն։ Մեր հետ միասին, մեր ճակատագրի մասին մտահոգ և սրտացա վերաբերմունքով այս մարդը Ռուսաստանի հայտնի քաղաքագետ Անդրեյ Արեշևն է։ Я люблю свою работу, потому что она, безусловно, интересна. Она интересна, это связано всегда с изучением и анализом некоторых общественных процессов. Всегда, когда нужно было, скажем, проводить политинформацию, а это были позднесоветские годы, но еще эта практика была, всегда обращались ко мне. Արդեն իսկ կանխորոշված ճակատագրով նա իսկապես դարձավ քաղաքական դեպքերն ու երևույթները հետազոտող ու վերլուծող մի գործիչ, որի աշխատանքի արդյունքը ուղղակի և անուղղակի թելերով կապված է նաև Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի ճակատագրի հետ։ Անդրեյի կյանքի անբաժանելի մասը դարձան Կովկասը, այնտեղ կատարվող ներքին քաղաքական զարգացումների վերլուծությունները։ Հետաքրքիր համեմատություններով ու փաստերով նա ներկայացնում է Կովկասի և Կովկասյան երկրների, Վրաստանի, Օսեթիայի, Աբխազիայի, Իրանի և Ռուսաստանի քաղաքական զարգացումները, միտումները, դրանց արդյունքում Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը։ Հայաստանի պատմությունը ուսումնասիրել սկսել է վաղուց, այսօր արդեն նա իր ուսումնասիրությունների արդյունքում ձևավորված վերլուծություններով ներկայացնում է մի քանի մասնագիտական արժեք ունեցող գրքեր, որոնցում փաստերով ապացուցում է Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի քաղաքական հաշվեկշիռն ու դերը Հարավային Կովկասում ընթացող զարգացումներում։ Այստեղ տեղի ունեցող շահերն ու բախումները շղթայում է այսօրվա իրականությանը, անցյալի պատմական դեպքերին և կարևորում մի հանգամանք։ Հայ-ռուսական հարաբերությունները պիտի առավել ամրապնդվեն։ Ռուսաստանի նման դաշնակից ունենալը ուժեղացնում է Հայաստանի դիրքերը միջազգային ասպարեզում, համոզված է քաղաքագետը։ Что касается российско-армянских отношений, то понимаете, на, так сказать, высшем уровне все хорошо, все неплохо, но мы понимаем, что тесные, так сказать, российско-армянские взаимоотношения, они будут подвергаться атакам, будут подвергаться информационным атакам, будут подвергаться организационным, скажем так, атакам, вот, в том числе и в самой Армении, это совершенно очевидно. Вот, на мой взгляд, российско-армянские отношения чрезвычайно важны. Это связано в том числе и с вопросом Карабаха. Ավելին, նրա տեսանկյունով և դիտարկմամբ վերջին տարիներին ռուս-հայկական հարաբերությունների վերլուծությունների մեջ ռուսական վերլուծական կենտրոնների կողմից նկատվում է վերաբերմունքային փոփոխություն։ На мой взгляд, это очень полезно, потому что это свидетельствует о том, что Армения является важным фактором в российской политики на Кавказе, ее фактор возрастает, и это является предметом изучения даже тех, так сказать, структур, которые непосредственно не занимаются Арменией, а занимаются, скажем, другими взаимоотношениями России с другими государствами Южного Кавказа. Ռուսաստանում կա բավականին մեծ հայկական համայնք, որը մեծ ներուժ է և այն լուրջ գործոն է ռուս-հայկական հարաբերությունների ամրապնդման համատեքստում, նկատում է վերլուծաբանն ու ավելացնում, որ իր դիտարկմամբ ակտիվացել է նաև Ռուսաստանի հայկական հասարակական կազմակերպությունները, որոնցից շատերի հետ համագործակցում է նաև ինքը։ Конечно, я достаточно тесно контактирую и с представителями тех армянских организаций, а их тоже немало в России, вот, потому что, конечно, хотя я стараюсь бывать в Армении достаточно часто и в Нагорном Карабахе, по крайней мере, не меньше 3-4 раз в год, но чтобы постоянно держать руку на пульсе, конечно, нужно живое общение постоянное. И здесь обмен мнениями, скажем, с представителями российских армянских организаций, а это и русско-армянское содружество, безусловно, и Союз армян России, и
скажем, молодежные организации, ассоциации. Асуме вор хакакан горцентаснерум згасмукайнутюна тэгэнчэ, сакай накатэли згасмукайнутян пайтнуме ир амбаварарватутюна. Хаястанум бэнакцютян тавина вазман арумов ев хавэлум вор, верабнакецма хантира аранскайны наэв арцахум. Арабахэн хантри шурт ванакцютюнерум арабэл арцюнкнери карэли хаснэл наэв хзор спюрки ев хайкакан хамайнкнери нэруши октагорцмам. Если создать соответствующие условия, максимально благоприятствующие, скажем, инвестированию и армянской диаспоры, в частности, и российской армянской диаспоры, и в Армению, и в Нагорный Карабах, это будет очень серьезным фактором, который, скажем, положительно скажется на вопросе заселения. То есть на том вопросе, который, на мой взгляд, является сейчас основным и ключевым для Нагорного Карабаха. На решении того вопроса, от которого зависит, в общем, в долгосрочном плане судьба Нагорного Карабаха на переговорах. Потому что если бы в Нагорном Карабахе и на тех землях вокруг Нагорного Карабаха, которые часто называют у нас в России поясом безопасности, было бы, условно говоря, не 20 тысяч человек, а 60 тысяч человек или 100 тысяч человек, то посредники заговорили бы вас по-другому. Андрей Аришев шат лав гиди хайкакан харти арачасман нахабатмутюну егракан депкери иракан мегаворнерин. Пастеров хишецнуме армятян гердерутюннери у наев Русастани бас тогумнер айс харцум. Ев вандум вор хайкакан харце деревес ардиакане ев айн петке хенчецнелу неркаяснел ашхарин. Мне бы хотелось сказать, что, конечно, можно ставить вопросы, связанные с армянским, и нужно это ставить. В парламентах западных стран нужно добиваться признания, и это, безусловно, нужно. В конце концов, шаг французского парламента, который был сделан известный, я, кстати говоря, объясняю его прежде всего соображениями морали. Но все обсуждение вот этого вопроса, оно свидетельствует о том, что именно французами двигали действительно гуманистические чувства. Стаб датогутямп мэр барэкамі мэш накатэлі мэс ирар камарджох харазатутян згацумэ. Ев харазати анмичаканутямп, ирэн нэрхатук интеллектов ву хамэстутямп, Андрея патмумэ ир масин, аселов вур ир болор вэллюцютюннэрум ев ашхатутюннэрум арашнортфумэ аначарутямп ву пастэри драмабанутямп. Чи сирум дзэвацнэлу хагал, ирэн шарджапатох анкернэри мэч гнэхатумэ նվիրվածությունը, հետո լայնախոս ժպիտով ավելացնում, որ իր կյանքը առավել լուսավոր ու գունեղ դարձավ, երբ հանդիպեց իր երկրորդ կեսին։ Մեզ հյուրընկալած երիտասարդ ամուսինները խորհրդավոր ժպիտով պատմում էին, որ իրենց հանդիպումը կայացել է Հայաստանում գործնական այցի ժամանակ։ Յուլիան Տեղյակ է ամուսնու բոլոր ձեռնարկումներին, հետևում է նրա վերլուծությունների ինտերնետային և թերթային հրատարակումներին, ոգևորում և սատարում է նրան ամեն ինչում։ Յուլիան Ռուսաստանի գրողների միության անդամ է, զուգահեռաբար զբաղվում է նաև երգարվեստով։ Меня жена творческий человек, она меня вдохновляет, конечно, очень сильно. Я очень благодарен, что я встретил ее. Она, безусловно, помогает мне во всех моих начинаниях, постоянно поддерживает. Я считаю, что мне повезло. Ուրախալի է, որ երկագնդի այս անկյունում, Հայաստանից հազարավոր կիլոմետրեր հեռու գտնվող մոսկովյան մեգապոլիսում կա այսպիսի մի մարդ, որի սիրտը բավախում է նաև Հայաստան աշխարհի համար։ Սիրում է մեր երկիրը և անտարբեր չէ նրա վաղվա օրվանկատմամբ, Սեր Արալ Շահի։ Սրտացավություն առանց որևէ ակնկալիքի, ասենք ակնկալիք կա, սպասում է, որ Հայաստանում քաղաքական գործիչները լինեն սթափ, հիշեն պատմության դասերը և չկրկնեն անցյալի սխալները, և շատ է ուզում, որ իր կատարած աշխատանքը լինի նպաստավոր ու արդյունավետ նաև իր երկրի, Ռուսաստանի համար։ Меня радует, что существует вот такая вот сеть, ну, телевизионная, так сказать, и корреспондентская сеть, которая объединена вокруг Иркир Медиа. Успехов вам, спасибо за интересные вопросы.